Հիմա այս իմ նկարագրածի մեջից մենք ինչ ենք զիջել կամ էդ էլ է շատ կարևոր խոսակցություն։ Այդ զիջումների թեմային պետք է շատ լրջորեն վերադառնանք։ Շատ լրջորեն վերադառնանք։ Եվ ընդ որում սկսած 2020 թվականից եւ նրա նախորդող շրջանից, որովհետեւ զիջել ենք ինչը, զիջել ենք ինչը, որովհետեւ սկսած Լեռնային Ղարաբաղից, սկսած Լեռնային Ղարաբաղից մենք այս հարցին էլ պետք է ի վերջո անդրադառնանք եւ գնահատական տանք, երբ որ ողջ միջազգային հանրությունը փաստաթղթավորված ձևով Լեռնային Ղարաբաղը ճանաչել է եւ ճանաչած է եղել ողջ ընթացքում որպես Ադրբեջանի մաս։ Կիրանց ոսկեպար հատվածում ինչ ենք զիջել։ Մենք որևէ բան զիջել ենք։ Ինչ ենք, եթե զիջել ենք, ինչ ենք զիջել։ Այո, մենք կորուստներ ունեցել ենք եւ առաջին հերթին նկատի ունեմ մեր նահատակներին, որոնք անվերադարձ զրկվել են իրենց կյանքից, բայց մենք պետք է հասկանանք նաև, էս էլ է շատ կարևոր։ Ես ինքս ինձ հարց եմ տվել։ Ինքս ինձ հարց եմ տվել։ Լավ, ինչի համար զոհվեցին այդ տղաները։ Եվ ինքս ինձ համար գտել եմ այդ հարցի, ոչ թե գտել եմ, ոչ թե ստեղծել եմ, հորինել եմ, այլ եկել եմ այդ հարցի պատասխանին։ Անկախության համար, ինքնիշխանության համար, պետություն ունենալու համար, պետություն ունենալու շանս ունենալու համար, խաղաղության համար։